ունեմ 7 տարեկան տղա, որը ունի առողջական խնդիրներ։ Ես որպես միայնակ ծնող հնարավորություն չունեմ թե աշխատեմ, թե երեխայիս խնամեմ։ Այդ պատճառով դիմեցի տարբեր մարմիններ եւ ոչ մեկին արձագանք չստացա եւ լսելով, որ պարոն Կարեն Սարիբեկյանը օգնում է բոլորին, այդպես հուսահատված դիմեցի պարոն Սարիբեկյանին եւ շատ շնորհակալ եմ, որ կարողացավ օգնել որդուս հետագա բուժումների համար գումար տալու 1600 ԱՄՆ դոլար, որ երեխայիս վիրահատենք կարողանա քայլել։ Տղա Սեքսուզյանների կը 2004 թվականից անցած, ունենալով առողջական խնդիրներ ողնաշարի, չկարողանալով քայլել, բայց վիրահատված 2 անգամ կիֆոզ դիագնոզով, սպասում է 3-րդ վիրահատությունը որդուս, որը կոնստրուկցիայի համար պետք է 5000 ԱՄՆ դոլար։ Վիրահատությունը պետք արվի Էրեբունի հիվանդանոցում, բժշկական կենտրոնում։ Արձագանքեցին գումարով 500 ԱՄՆ դոլարով օգնել է Արմեն Մխոյանը, կրկին շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր նրանց, ով կաջակցեն իմ որդուն։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել ընկեր Կարեն Սարիբեկյանից, Արմեն Մխոյանից եւ նրանց, ովքեր կարող են օգնել որդուս բուժման համար։